Բժիշկների և հիվանդների մասին Խոջայի բժշկական խրատները Մի անգամ Խոջան ասաց Կարճ սրանք են առողջ լինելու հիմնական պայմանները Ոտքերդ տաք պահիր գլուխդ սառը Ուշադիր հետևիր սննդիդ և խոր մտածմունքներ մի ունեցիր Միջոց տենդի մասին Մի խոշոր առևտրականի կինը, որին լավ ճանաչում էր Մոլլան, եկավ նրա մոտ և ասաց. «Մոլլա, տենդը երկրորդ օրն է, ցնցում է ամուսնուս, նա կրակի պես այրվում է, բայց բոլորովին չի քրտնում, գուցե դու մի ճար գտնես»։ «Ես լավ գիտեմ քո ամուսնու բնավորությունը», պատասխանեց Մոլլան։ «Գնա գտիր նրա դրամները և ծախսիր աչքի առաջ, նա անմիջապես կքրտնի և խելքը գլուխը կգա»։ Արակ բուժում Նասրեդինի մոտ եկավ բանաստեղծը և ասաց. «Ինչ որ ծանրացել է սիրտս, կարծես մի բան ճնշում է»։ «Գուցե դու բանաստեղծություններ ես հորինել և ոչ ոքի չես կարդացել»,  հարցրեց Նասրեդինը։ «Այո», համաձայնեց բանաստեղծը։ «Կարդա դրանքից համար»,  խնդրեց Նասրեդինը, և բանաստեղծը արտասանեց մի երկար կասիդա։ Երբ ավարտեց, Նասրեդինը հարցրեց. «Հույս ունեմ, որ հիմա թեթև ես զգում քեզ»։ Անպատե բանաստեղծությունը Նասրեդինը այցի գնաց հիվանդին, որի ծունկը ցավում էր։ «Քո հիվանդության մասին», ասաց Նասրեդինը, «արաբական բանաստեղծ Ջարիբը մի ոտանավոր ունի, ես միայն սկիզբն եմ հիշում»։ «Արտասանիր, ինչ որ հիշում ես», խնդրեց հիվանդը, և Նասրեդինը մեջբերում կատարեց. «Ծնկի ցավին ճար չկա»։ Այդ ժամանակ հիվանդը նկատեց. «Լավ կլիներ, որ դու այդ էլ չհիշիր»։ Աֆանդիի խորհուրդը «Աֆանդի, ինչ անեմ, աչքս ցավում է»,  հարցրեց նրա ընկերը։ «Երբ որ իմ ատամն էր ցավում, ես չկարողացա հանգստանալ, մինչև որ չհանեցին այն»։ «Երևի նույնը պիտի անես նաև դու աչքիդ հետ և կպրծնես ցավից»,  խորուր տվեց Խոջան։ Կառավարչի ականջները Մի անգամ Մոլան լսեց, որ քաղաքի կառավարիչը հիվանդացել։ Նա մի քանի խնձոր քաղեց և գնաց հիվանդատես։ Նա ասաց. «Մոլա, մի անգամից ցավում են և ատամս, և ականջներս. դրանք այնքան են տանջել ինձ, որ ասել չեմ կարող. Այսօր մի լավ վարսավիր գտա և նա քաշեց հիվանդ ատամս. Հիմա ատամի ցավ չունեմ, բայց անիծյալ ականջներս հանգիս չեն տալիս ինձ. Պետք է մի լավ բժիշկ ճարել»։ Մոլան կտրեց կառավարչի խոսքը. «Այո, այո, լավ մարդ ճարվեր, կտրեր ականջներդ և այն ժամանակ կհանգստանայիր և դու, և ամբողջ ժողովուրդը»։ Շուտով կընկնի Նասրեդինը այցելելով հիվանդին հարցրեց. «Ինչ է պատահել քեզ, ինչ դե ցավում»։ «Ես ուժեղ ջերմություն ունեի», գանգատվեց հիվանդը, «և վիզս էր շատ ցավում, բայց փառք Ալլահին, ջերմությունս ընկավ, սակայն վիզս դեռ շարունակում է ցավել»։ «Դարք մի անի,
Սկսեց հանգստացնել նրան Նասրեդինը։ Նա ևս շուտով կընկնի։ Միջոց անքնության դեմ։ Մի շատ մաղձոտ բայ դիմեց Նասրեդին աֆանդին, իրեն օգնելու խնդրանքով։ «Ինչով օգնեմ քեզ?» հարցրեց աֆանդին։ «Հասկանում ես, հենց որ պարկում եմ քնելու, քունս փախչում է, սկսվում են գլխացավերը, հանգստանալ չեմ կարողանում, և այդպես մինչև առավոտ, քեզ մոտ որևէ միջոց չկա»։ «Եվ վաղուց ես դու այդպես»։ «Վաղուց է, աֆանդի, շատ վաղուց»։ «Եվ դու դիմանում ես»։ «Դիմանում եմ, աֆանդի, դիմանում»։ «Ինչ կարող եմ անել»։ «Դե մի քիչ էլ դիմացիր»։ «Եվ դու դեղուճար կանես»։ «Ոչ, այդ հիվանդության դեմ միջոց չունեմ»։ «Բայց ես մտածում եմ, որ Ալլահը կգտա քեզ, կմեռնես և կհանգստանաս»։ Պատասխանեց նրան աֆանդին։ Տարօրինակ հիվանդություն։ Մի անգամ մեկը եկավ մոլայի մոտ և ասաց. «Մոլա, ես հիվանդացել եմ, և ոչ ոք չի կարողանում դրանից ազատվելու մի միջոց առաջարկել. Գուցե դու մի որևէ ճար գտնես»։ «Իսկ ինչ է քո հիվանդությունը»՝ հարցրեց մոլան։ «Մարմնիս վրա եղած բոլոր մազերը ցավում են»։ «Տարօրինակ ես, առաջին անգամ եմ լսում նման հիվանդության մասին»։ «Դե լավ, այս օրերին հո որևէ անհարմար բան չես կերել»։ «Ես սառույց եմ կերել հացով»։ «Եվ հիվանդությունը մարդկային չի, և քոքերածը»։ Շտապ վազիր անասնաբույժի մոտ։ Աղոտքը և քսուքը։ Մի գյուղացու այծը հիվանդացել էր, ծածկվել քոսկեղով, նրան խորուրդ տվին բուժել քսուքով։ Նա վերցրեց այծը, եկավ Նասրեդինի մոտ և ասաց. «Այծս քոսկեղ ունի, խորուրդ են տալիս քսուկ քսել, իսկ ես մտածում եմ, լավ կլինի, որ դու նզով կարդաս և փչես»։ «Լավ», ասաց նրան Նասրեդինը, «դու այն ու ամենայնիվ քսուկ կնիր, իսկ ես կփչեմ վերևից, և քո այծը իսկույն կարողջանա»։ Բախ թե ուշ։ Կալվածատեր Աբդուջաբար բայը բաց զգաց իրեն և կանչեց իր մոտ դռնապան աշխատող աֆանդին. «Վազիր բժշկի մոտ և չինական հաբեր գնիր ստամոքսի ծակոցների դեմ»։ Աֆանդին մոտեցավ դռներին և հարցրեց. «Իսկ եթե բժիշկը տեղում չլինի»։ «Ոչ, նա տանն է»։ «Իսկ եթե նա չինական հաբեր չունենա»։ «Շուտ գնա, նա ունի հաբեր»։ «Իսկ եթե չինական հաբերը չոքնեն»։ «Անիծմի քո հայրը, որ ծնել է քեզ նմանին, գնա անմիջապես»։ «Քո տերը մեռնում է, իսկ դու շատախոսում ես»։ «Հենց այդպես է»,  ասաց աֆանդին։ «Եթե նույնիսկ դեորայքը օգնի, միևնույն է, կգա օրը, և Ազրայիլ հրեշտակը վաղ թե ուշ կկանչի քեզ, այնպես որ ավելի լավ է, որ շուտ լինի, քան թե ուշ»։ Էֆենդին և հիվանդ իմամը։ Ռամազանի Պասի ամսվա գիշերներից մեկի ժամանակ, երբ թույլատրվում է ուտել միայն գիշերը, Էֆենդիի մոտ եկավ թաղի իմամը։ «Ես խեղդվում եմ, ես պայթում եմ, Էֆենդի, բժշկիր ինձ, փրկիր հոգիս»։ Էֆենդին հարցրեց, թե այսօր ինչ է կերել իմամը։ Իմամը պատասխանեց. «Ինչ կարող է ես ուտել Պասի օրերին,
ասենք, ինչ որ երեք բլիթ, երբ հարևանների մոտ սկսվեց թաթախումը, եւ կարծեմ մի գավաթ նիշալլա, հետո նրանք ապուր եփեցին, կերա ընդամենը մեկ ու կես աման, հետո ճիշտ է, կարկանդակ փորձեցի, որը թխել էր իմ մյուս հարևանը, դե հոչ էի կարող վիրավորել նրան, մի խոսքով կերա 30-40 հատ ոչ ավելի։ «Միրք էլ կերար», հարցրեց Էֆենդին։ «Այո, ոչ շատ, դե քանի պատարիկ դեղց կտեղավորվի մի սկուտեղի վրա, դրան գումարած մի սկուտեղ խաղող և 5-6 տանց»։ «Այո, քո հոգու թեթևացման համար ես կարող եմ միայն մի բան խորհուրդ տալ. քեզ հարկավոր է բարձրանալ թմբի վրա, այնտեղ 3-4 արշինանոց փոստ փորել, նստել նրա մեջ, երեսով դեպի վեր և փորձել հող ցանել քեզ վրա. Թող հողի վրա դնեն 30-ից միջև 40 աղյուս, 5-6 մարմարյա սալիկ, իսկ վերևից կիր քսեն. Եվ դու կարող ես բոլորովին վստահ լինել, որ քո հոգին կազատվի քո հիվանդությունից, իսկ ժողովրդի հոգին քեզանից»։ Ժառանգականություն։ Իր գոյությունը պաշտպանելու համար Նասրեդին Աֆանդին դարձավ բժիշկ։ Մի անգամ մի ծերկին բերեց իր աղջկան և ասաց. «Մեր ցավին մի դեղուճ արարա, մեծարգո Աֆանդի. 3 տարի է, ինչ աղջկաս ամուսնացրել եմ, բայց նա երեխա չունի. Եվ փեսաս է այրվում, և ես ուրախություն չունեմ. Դու ինքդ գիտես, որ երեխաներով տունը բազար է, առանց երեխաներինը մազար»։ Աֆանդին պարավի աղջկան հարց ու փորձ արավ դեսիզդենից և վերջում հարց տվեց. «Կարող է պատահել դա քեզ մոտ ժառանգական է, մայրդ հո անզավակ չէր»։ Թե ինչպես Օջա Նասրեդինը բուժեց սուլթանական զինագործներին։ Սուլթանը պատերազմ հայտարարեց հարևաններին, հենց այդ ժամանակ էլ հայտնեցին նրան, որ բոլոր զինագործ վարպետները հիվանդացել են սարսափելի ծուլությամբ։ Ոչ սպառնալիքները, ոչ անեծքները չօգնեցին։ Ինչ անել։ Վեզիրներից մեկն ասաց. «Ով պադիշահ, աշխարհում միայն մի մարդ կարող է բուժել քո վարպետներին, և այդ մարդը Օջա Նասրեդինն է»։ «Անհապաղ կանչել Նասրեդինին», հրամայեց սուլթանը։ Ինչքան էլ որ հրաժարվեց, ինչքան էլ որ հավատացրեց, թե բժիշկ չի եղել, բան չստացվեց։ Նրան քարշ տվին պալատ սուլթանի մոտ։ «Կարող ես բուժել իմ վարպետներին», հարցրեց սուլթանը։ «Ինչու չէ», ասաց Նասրեդինը, իսկ ինչ էր մնում նրան անելու։ «Տուր ինձ 10,000 ոսկի, և ես հիվաններին կազատեմ ցավից»։ Սուլթանը կարգադրեց նրան դրամ տալ։ Նասրեդինը գնաց զինագործների մոտ, ուշադիր զննեց ծույլերին։ «Այո», ասաց, «նրանք շատ հիվանդ են, պետք է շտապել»։ «Է, ով կա այնտեղ, Բաքուում խարույկ վառեք»։ «Քո ինչին է պետք»։ «Օջա խարույկը»,» հետաքրքրվեց հիվանդացածներից մեկը։ «Ինչպես թե ինչին»,» պատասխանեց Նասրեդինը։ «Ես պետք է բուժեմ ձեզանից ամենաուժեղ հիվանդացածի մոխիրով. Դե հիմի ասեք, ձեզանից ով է իրեն ամենից վատ զգում»։ «Ես առողջ եմ», ասաց վարպետներից մեկը։ «Ես նույնպես», միացավ նրան մի ուրիշը։ «Ես բուժվեցի», գոռաց երրորդը։ «Եվ ես, եւ ես, մենք եւս»։ Լսվեց բոլոր կողմերից։ Եվ Նասրեդինը չէր հասցրել խարույկ վառել, երբ պալատում ոչ մի հիվանդ չմնաց։ Ով կերավ ստարը ծյուծած կոցը։
Նասրեդին աֆանդիի հայրը բժիշկ էր։ Մահից առաջ նա կանչեց որդուն, որ հաղորդի նրան իր արհեստի գաղտնիքները։ «Երբ առաջին անգամ հիվանդի մոտ ես գնում», ասաց նա, «պետք է ստուգել զարկերակը և ասել, թե նա ինչ կարող է ուտել, ինչը ոչ. Շոշափելով հիվանդի զարկերակը, պետք է աննկատ զննել սենյակը և ամաններում եղած կերակրի մնացորդներից իմանալ, թե ինչ է կերել և կշտամբել նրան. Հիվանդը կմտածի, որ դու ըստ զարկերակի որոշեցիր հիվանդության պատճառը. Այդ ժամանակ նա վստահությամբ կհամակվի քո նկատմամբ և քո փառքը լայնորեն կտարածվի ամենուր»։ Հոր մահից հետո աֆանդին սկսեց հիվանդներ բուժելով զբաղվել։ Մի անգամ նրան հիվանդի մոտ կանչեցին։ Ստուգեց զարգերակը և սնվելու կարգ նշանակեց։ Երկրորդ անգամ գալով աֆանդին ստուգեց հիվանդի զարգերակը, հայացքով չափեց սենյակը, ոչինչ չգտավ բացի ձիու ծածկոցից։ «Զարկերակից զգում եմ, որ դու չափից շատ ես կերել», բացականչեց նա։ «Ինչպես կարելի է, հարգելի աֆանդի», պատասխանեց հիվանդը, «ես ճշտորեն կատարել եմ քո բոլոր պատվերները»։ «Այն ժամանակ ով է կերել այս ստարը»,  գոչեց աֆանդին։ Աֆանդին հեքիմ։ Աֆանդին քաղցած էր, որտեղ ճաշել, և խոջան դիմեց խորամանկության։ Նա իրեն հեքիմ հայտարարեց։ Հենց այդ պահին նրա մոտ եկավ մեկը և տարավ իր տիրոջ մոտ, որի կինը մահամերց պառկած էր։ Նայելով հիվանդին, աֆանդին կարգադրեց բերել մի թաս կաթի սեր և երկու հենց նոր թխած բլիթ։ Այնուհետև հարմար տեղ գտավ, նստեց և ախորժակով անշտապ կերավ ամբողջը։ Աղոթելով Ալլահին, նա գնաց իր գործին։ Դրանից չէր անցել նույնիսկ կես ժամ, երբ հարուստի ծառան հասավ նրա ետևից և ասավ, որ հիվանդը մեռավ։ «Ամեն ինչ Ալլահի ձեռքում է», ասաց նրան աֆանդին։ «Հիվանդը մեռավ, ինչ առանձին բան կա այդտեղ. ես առողջ եմ, բայց կարող էի մեռնել այսօր, եթե չճաշեի քո տիրոջ տանը»։ Անպայման իմացարեք։ Նասրեդինը գնաց հիվանդին այցելության։ Երբ նա դուրս եկավ, հանդիպեց իր այն բարեկամի հարազատներին, որը քիչ առաջ էր մահացել։ Նասրեդինն ասաց նրանց. «Անցած անգամ դուք ինձ չասացիք բարեկամիս մահվան մասին, այս անգամ անպայման իմացարեք»։ Ցավակցություն։ Հիվանդացել էր մի հարուստ ծերունի։ Նասրեդինը եկել էր ցավակցելու նրան։ Գնալով նա ցավակցություն հայտնեց հիվանդի ընտանիքին, իսկ հարազատները ասացին. «Ախր նա դեռ չի մահացել»։ «Ես կաղոթեմ, որ նա հավերժական հանգիստ գտնի»։ «Դե ես էլ ծեր եմ, երբ նա մեռնի, երկրորդ անգամ չեմ կարող գալ ցավակցություն հայտնելու. ավելի լավ է այդ անել մի անգամից»։ Անհարկի խրատ։ Մի մարդու ոտքը շատ էր ցավում, հարկ եղավ կտրել այն։ Նասրեդինը այցի գալով նրան հարցրեց. «Քո ոտքը կտրել են»։ «Այո», պատասխանեց հիվանդը։ «Լավ են արել»։ «Ինչ է, շատ էր ցավում»։ «Այո»։ «Մի տխրիր»,» սկսեց փոփել Նասրեդինը։ «Եթե իմանայիր,
թե ինչ բարիքներ են սպասում այն աշխարում համբերատար տարապյալներին, թույլ կտայիր, որ կտրե նաև երկրորդ ոտքդ, նույնիսկ ձեռքդ։ Հիվանդը այդ հիմարությունից զայրացած գոռաց. «Հիմար, ինչու դու չես լսում այդ խորհուրդները, այլ նրանք հրամցնում ես ուրիշներին»։ Ատամնացավ։ Ասում են, մոլայի ատամները հաճախ էին ցավում։ Շապատներով քայլում էր վիրակապով և հառաչում, բայց վախենում էր քաշել տալ հիվանդատամը։ Մի անգամ երեսը մեծ թաշկինակով փաթաթած հանդիպեց բարեկամին։ «Այ մոլա», ասաց նա, «մեծ բան է մի ատամ քաշելը, ինչու ես այդքան վախենում? Եթե այդ ատամն իմ բերանում լիներ, ապա ես հենց հիմա կգնայի և քաշել կտայի»։ Նասրեդինը պատասխանեց. «Եթե նա քո բերանում լիներ, ես էլ կքաշեի այն. ամբողջ դժբախտությունն այն է, որ ոչ թե քո, այլ իմ բերանում է»։ Բաժիշկը։ Երբ ընկերները ուզում էին դիմել բժշկին որևէ հիվանդության կապակցությամբ, Էֆենդին միշտ պատմում էր այդ բժշկի հետ գերեզմանատան կողքով իր կատարած զբոսանքի մասին։ «Հազիվ էինք հասել գերեզմանատանը, երբ բժիշկը խալաթով ծածկեց երեսը. Ես հարցրի նրան, թե ինչու է անում այդ, և նա ինձ պատասխանեց այսպես. Ես ամոթ եմ զգում այդ գերեզմանատան մեռյալների առաջ, նրանցից շատերը մահացել են իմ դեղորայքից»։ Տարբերությունը։ Մի անգամ Նասրեդին աֆանդիին հարցրին. «Տարբերություն կա մսագործի և բժշկի միջև»։ «Կա», պատասխանեց աֆանդին։ «Որն է»։ «Մսագործը սկզբում սպանում է, հետո մաշկում կաշին, իսկ բժիշկը սկզբում մաշկում է կաշին, հետո մերցնում»։ Ազրայիլը և բժիշկները։ Նասրեդին աֆանդին հիվանդացել էր։ Բժիշկը բուժում էր նրան, այցելում էր մի ամբողջ ամիս և յուրաքանչյուր օրվա բուժման համար վերցնում 10 թանգա։ Թեթևացում չզգալով, աֆանդին վերջապես բողոքեց. «Դու բուժել չգիտես. Ես քեզ արդեն 600 թանգա եմ վճարել, բայց առողջությունս օր-օրի վրա վատանում է. Մինչև չառողջանամ, դու ինձանից ոչինչ չես ստանա»։ Բժիշկը զայրացավ և ասաց. «Քո հիվանդությունն անբուժելի է, պատրաստվիր Ազրայիլի գալուն»։ Նա գնաց։ Մի քանի շաբաթ անց աֆանդին առողջացավ և դուրս եկավ փողոց։ Հանդիպեց բժշկին, որը, տեսնելով հիվանդ գունատ աֆանդիին, վախեցած հարցրեց. «Միթե դու այն աշխարից ես հայտնվել, պատմիր, ում տեսար այնտեղ»։ «Տեսել եմ մահվան հրեշտակ Ազրայիլին, նա հենց ուզում էր գալ այս աշխարը»։ «Ինչու»։ «Քո և մյուս բժիշկների ետևից»։ «Վայ, ինչ մեղք ենք մենք գործել»։ «Դու և քո ընկերները խանգարում եք մարդկանց մեռնել, այդ պատճառով էլ Ազրայիլը որոշել է բոլոր բժիշկներին դժոխք տանել»։ «Վայ», սաստիկ վախեցավ բժիշկը, «մի անհանգստանա, ես Ազրայիլին ասել եմ, որ դու բուժել չես կարողանում և հիվանդությունից ոչինչ չես հասկանում. ես ավելացրի, որ դու քո տգիտությամբ միայն ավելի արագ ես կտրում կյանքի թելը և դրանով օգնում Ազրայիլին նրա դժվար գործի մեջ. նա հիմա քեզ ձեռք չի տա»։ Թանկ բուժում։
Աֆանդին հիվանդացել էր։ Հարկ եղավ բժիշկ կանչել։ Նա քննելով հիվանդին ասաց. «Հիվանդությունը ծանր է, եւ բուժումը թանկ կնստի»։ «Ինչքան»?» հարցրեց Աֆանդին։ «Երկու ոչխար»։ «Լավ, կստանաս, երբ որ բուժես ինձ»։ Շուտով Աֆանդին իրեն լավ զգաց և դադարեց դեղորայք ընդունել։ Կնոջ տրամադրությունն ընկավ։ «Դու երևի ուզում ես մեռնել»։ «Իսկ դու ուզում ես, որ ես առողջանամ և այդ խարդախին երկու ոչխար տամ»։ Նասրեդինի ատամը։ Նասրեդինի ատամը ցավում էր։ Նա գնաց ատամնաբույժի մոտ և ասաց. «Քաշիր ատամս»։ «Վճարիր երկու դահեկան»,  պատասխանեց նա։ «Մի դահեկանից ավելի չեմ տա»,  սկսեց վիճել Նասրեդինը։ Բայց ատամնաբույժը չզիջեց և Նասրեդինը ստիպված էր երկու դահեկան վճարել։ Այդ ժամանակ նա ատամնաբույժին ցույց տվեց առողջ ատամը։ Երբ նա քաշեց ատամը, Նասրեդինն ասաց. «Ես սխալվեցի, դա առողջ ատամս էր, քաշիր հիվանդը»։ Ատամնաբույժը քաշեց և այդ մեկը։ «Դու ցանկացար հիմարեցնել ինձ և ավել դրամ վերցնել, բայց ես գերազանցեցի խոր ամանկությամբ. դու իմ յուրաքանչյուր ատամը քաշեցիր մեկ դահեկանով»։ Աչքերից դեմ խավար է։ Նասրեդին Աֆանդի աչքերը ցավում էին։ Բժիշկը նրան դեղորայք տվեց և պատրաստվեց գնալ։ «Բաքու մութ է, լապտեր չունես»։ Վերցնելով լապտերը գնաց։ Որոշ ժամանակ անց Աֆանդին նրան հանդիպեց շուկայում։ «Հը, ո՞նց է քո տեսողությունը»,  հարցրեց բժիշկը։ «Օգնեց իմ տված դեղորայքը»,  Աֆանդին պատասխանեց։ «Մեծ արգո, բժիշկ, այն բանից հետո, երբ դու վերցրիր լապտերը և մոռացար ետ վերադարձնել, աչքերից դեմ մթնեց»։ Մոլայի հիվանդությունը։ Ասում են, որ Մոլա Նասրեդինը որոշ ժամանակ իրեն վատ էր զգում։ Նրան թվում էր, թե հիվանդացել է։ «Էլ ոչ մի բժիշկ, ոչ մի հեքիմ չմնաց, որի մոտ չգնար», բայց ոչ մեկը չէր կարողանում գլուխ հանել նրա հիվանդությունից։ «Մի նշանավոր բժշկական գիրք կա», ասաց նա կնոջը։ «Այնտեղ գրված է, թե ինչ կա հողի երեսին, ինչ նրա տակը. այդ նույն գրքում ցույց են տրված բոլոր հիվանդությունների նշանները և նրանց բուժման միջոցները. վաղը կգտնեմ այդ գիրքը և կիմանամ, թե ինչ է իմ հիվանդությունը»։ Հաջորդ օրը Մոլան ձեռք բերեց այդ գիրքը և սկսեց կարդալ։ Նա երկար կարդաց, մեկ սկզբից, մեկ վերջից և մի տեղ գտավ իր հիվանդության նշանները։ Մոլան այնքան ուրախացավ, որ չկարողացավ մինչև վերջ կարդալ և իսկույն կանչեց կնոջը. «Արի այստեղ, այկին, արի, ես գտա քո դժբախտ ամուսնու հիվանդությունը»։ Կինը նույնպես ուրախացավ, եկավ և ասաց. «Ինչ հիվանդություն է դա, կարդացնենք»։ Մոլան սկսեց կարդալ. «Սրտխառնոց, թուլություն, գլխապտույտ, երբեմն աչքերի մթնում, մշտապես ավելորդ համ բերանում. ահա, տեսնում ես, այկին, այդ ամենը ոնց որ ինձ մոտ, այդ բոլոր նշանները կան ինձ մոտ»։ «Կարդա շարունակությունը»,  ընդհատեց կինը։ «Ես ինչ որ կասկածում եմ այդ հիվանդությանը»։ Մոլան բարկացավ. «Ինչ է, դու կասկածում ես, այս տարիքում ես քեզ չեմ խաբում. ես ասում եմ, որ այդ բոլոր նշանները կան ինձ մոտ»։
կինը ծիծաղելով ասաց. «Ես նրա համար եմ կասկածում, որ ինքս էլ եմ շատ անգամ հիվանդացել այդ հիվանդությամբ. Եթե դա քեզ մոտ էլ կա, ապա դա շատ տարօրինակ է. Դու կարդա շարունակությունը»։ Մոլլան շարունակեց կարդալ. «Նման նշաններ հայտնվելու ժամանակ կարելի է ամեն բան ուտել, ինչ որ ցանկանում ես. Այդ հիվանդությունը լինում է միայն կանանց մոտ, որը բուրըն ցանկություն է առաջացնում թթու, աղի, սուր ուտելիքների նկատմամբ»։ Մոլլայի աչքերը թռան ճակատին։ Նա վեր ելավ տեղից ու նորից նստեց, ձեռք տվեց իր փորին։ «Տեսնում ես ինչ տարօրինակ է»՝ դեռևս ծիծաղելով ասաց կինը։ Մոլլան նորից բարկացավ։ «Ինչ կա դրանում տարօրինակ, ինչ է, ես մարդ չեմ, կարող էր այդպիսի բան և ինձ հետ պատահել»։